մղձավանջ, ցուրտ ծննդից առաջ, կամ հելոին։ Այն սկսել է նշել շատ վաղուց, Բրիտանիայում և հյուսիսային Ֆրանսիայում։ Հեթանոսական ժամանակներում այս տարածքներում ապրող ցեղախմբերը տարին բաժանում էին երկու մասի՝ ձմեր և ամառ։ Ամբողջ ձմեր արևի աստվածը գերի էր ընկնում մեռածների ու խավարի աստծու մոտ։ Նոյեմբերի 1-ին ցեղախմբերը համերգ են կազմակերպում ի պատիվ մեռածների աստծու։ Ըստ հնագույն լեգենդի, այդ գիշեր դժոխքի դռները բացվում են աշխարհի առջև, և դժոխային կերպարանքները ներխուժում են երկիր։ Երեկոյան մարդիկ վառում են լապտերները, որպեսզի վախեցնեն չար հոգիներին։ Մեր թվարկությունից առաջ ռոմյացիները զավթեցին այն տարածքները, իրենց հետ բերելով ավանդույթները, նրանք տոնը հաստատեցին հոկտեմբերի վերջին և նվիրեցին մեռած մարդկանց։ Իսկ 9-րդ դարում, երբ ամբողջ Բրիտանիայում տարածվեց քրիստոնեությունը, այն հնագույն ավանդույթները խառնվեցին և ծնունդ տվեցին մի նոր տոնի։ Ավելի ուշ այն անվանվեց Հելոին։ Տոնին պետք է հագնել հատուկ հագուստներ, կոստյումներ և կազմակերպել դիմակահանդես։ Տոնի խորհրդանիշն է դդմե գլուխը։ Դդումը խորհրդանշում է չար ոգիների կործանարար ուժ, որի միջից արձակված կրակը վախեցնում է նրանց։ Այդ գիշեր սովորաբար երեխաները բղավում են. «Հյուրասիրիր, թե չէ կզղջաս»։ Եթե դու չհնազանդվես, այդ չարիքները կարող են շատ դաժան վարվել քեզ հետ։ Այն օրը փողոցներում կարելի հանդիպել արնախումների, մահացածների, ջրահարսերի, կախարդների, փերիների և այլն։ Իսկ արդյոք նշում են մեր մոտ այդ տոնը, փորձեցինք պարզել այսօր։ Хэллоуин – это английский или американский праздник. Его отмечают в Великобритании, в Англии, в Америке. Его отмечают 31 октября. В этот день дети наряжаются в людей разных профессий, разных мифических существ и гуляют по всему населенному пункту. И они у жителей просят конфеты. И они даже говорят «конфеты» или «смерть» или «жизнь». Они там что-то говорят на английском, у них, так сказать, свой девиз, и они просят конфеты. Также все дома украшаются очень красиво для них. Символом Хэллоуина является тыква, разрезанная острыми зубами, а внутри тыквы горит свеча. Жители тоже, даже бабушки, дедушки, они тоже участвуют в этом. Некоторые выходят, не знаю, как привидения, и они тоже дают конфеты. У нас в городе Нинацминда, естественно, не отмечается этот праздник. Его, скорее всего, отмечают в Европе или в Америке. А мы тоже не отмечаем.